Hanun hos yevor tu yev sur poku. Amen. Աստվածաշունչը երբ որ կարդում ենք սիրելիներ, հետաքրքիր վկայությունների ենք հանդիպում։ Եվ երկնքից առաջի անգամ մարդկությունը վկայություն է լսում Հոր Աստծուց, որ ասում է. Սա է իմ սիրելի որդին, ինչ որ ասում է լսեք իրեն։ Հայր Աստվածը վկայություն է տալիս, ասելով, որ մենք պետք է լսենք Հիսուս Քրիստոսին։ Եվ այս բանը հետագայում մենք տեսնում ենք, որ առաքյալները կարողացան այս խոսքին հնազանդվել և դարձան Քրիստոսի կենդանի վկաները սիրելիներ։ Այս վերջերս մի գիրք էի կարդում և շատ այդպես ազդվեցի, ամաչեցի ու սկսեցի իմ կյանքը քննել, որ տեսնել այսօր մենք ինչ տեսակ վկայություն ունենք։ Օրերից մի օր Հիսուսն էլ կանգնած իր առաքյալներին ասեց. «Ինչ եք մտածում, մարդիկ ինչ են ասում իմ մասին, ով եմ ես»։ Հիշում եք այս հատվածը։ Եվ տարբեր ձևի կարծիքներ հնչեցին և վերջում Պետրոս ասեց. «Դու կենդանի Աստծո որդին ես»։ Եվ սիրելիներ, այսօր եթե մենք Հիսուսին ենք հավատում, այսօր եթե մենք մեզ համարում ենք Աստծո զավակներ, ինչ որ Հիսուսին են արել, նույնը մեզ են անելու։ Ինչ որ Հիսուսին են ասում, նույնը մեզ են ասելու։ Եվ այսօր է, այսօրվա այս փոքրիկ պատգամ ասենք կամ խոսք ասենք հետևյալի մասին է, թե դրսի մարդիկ, աշխարհի մարդիկ ինչ են վկայում մեր մասին։ Մեզ նայելով ում են տեսնում, մեր կյանքին նայելով ինչեր են մտածում, ինչեր են եզրակացնում սիրելիներ։ Այդ գիրքը, որ ընթերցում է, ես այսօր բերել եմ այստեղ, որ ուզում եմ խոսքը սկսեմ այդ գրքի ընթերցումով, այս գիրքը գրել են հեղինակներ, որոնք անաստված մարդիկ են եղել, հեթանոս ռոմեացիներ են եղել, պատմիչներ են եղել, և գրքի հեղինակը փորձել է անմիջապես այդ հեթանոս պատմիչների գրառումներից քաղվածքներ կատարի, թե այդ ժամանակ, Հիսուսի ժամանակ, այդ կայսրների ժամանակ և Հիսուսից հետո եղող այս ժամանակահատվածը անհավատ մարդիկ, հեթանոս մարդիկ ինչ էին նայում, ինչպես էին նայում քրիստոնյաներին, ինչ կարծիք ունեին քրիստոնյաների մասին։ Եվ այսօր այդ խոսքը ընթերցելուց առաջ ես ուզում եմ, որ սկսեմ այդ գրքից տարածիորեն ընթերցել այդ փաստերը, այդ պատմական ակնարկները։ Առաջի պատմիչը, ով որ պատմում է, անունը Տակիտոս է։ Եվ ստորև Տակիտոսը խոսում է Հռոմի հրդեհի 64 թվականի Ներոնի հանային կասկածը իրենից հեռացնելու մասին։ Հիշում եք 64 թվականի, երբ որ Ներոնը հրկիզում է Հռոմը, և ժողովուրդը խոսում է, մտածում են, որ հաստատ ինքն է արել, բայց այս հանրային մտածողությունը փոխելու համար հետևյալ գրությունն է դուրս բերվել, որ քիչ հետո պետք է ընթերցենք։ Ասում է. Ներոնը արդեն տարածված զրույցները հերքելու համար, բոլորը ասում են, այս հաստատ Ներոնն է արել, և ինքը ուզում է այս զրույցները հերքի։ Հերքելու համար այդ հանցանքը վերագրեց ու կատարյալ անգթությամբ պատժեց այն մարդկանց, որոնց հասարակ ժողովուրդը ատում էր իրենց գաղտնի կատարած ոչիշների համար, ոչիշները չակերտավոր է գրած։ Հռոմեացիները քրիստոնյա էին անվանում նրանց, ուրեմն ում որ ուզում էր, ում որ հասարակ ժողովուրդը ատում էր, այսպես ասած, հա, այդ մարդիկ քրիստոնյաներն էին այդ ժամանակ։ Քրիստոսը, ումից վերցված էր այս անունը, սպանվել էր Տիբերիոսի իշխանության օրոք, փոխանորդ Պոնտացի Պիղատոսի ձեռքով։ Այդ ապականիչ ավելորդապաշտությունը
որոշ ժամանակ զսպվեց։ Ուրեմն քրիստոնեությունը այդ ժամանակ դիտվել էր ինչ։ Տեսնում եք այս առաստված մարդկանց վկայություններում, որ ավելորդապաշտություն են դիտել եւ որոշ ժամանակ զսպվել է կարծես թե։ Իսկ հետո այն նորից ի հայտ եկավ ոչ միայն Հրեաստանում, այլ նաեւ Հռոմում, ուր ամեն տեսակ սպանություններ ու կեղտոտ ապականություններ կենտրոնանում են եւ նորաձևություն դառնում։ Առաջի անգամ ոմանք ձերբակալվեցին եւ ստիպողաբար խոստովանեցին, որի հիման վրա մեծ բազմություն դատապարտվեց ոչ այնքան այրելու ոչրի համար, որքան մարդկային ցեղի հանդեպ նրանց ունեցած ատելության պատճառով։ Եվ նրանք ոչ միայն դատապարտվեցին, այլ նախատինքով սպանվեցին։ Նրանց կենթանիների մորթիներ էին հագցնում, որպեսզի վսկտվեն շներից, եւ երբ ցերեկվա լույսը մարում էր իբրև գիշերային ճրակ, նրանց էին մերկացնում ու այրում։ Ուրեմն, տեսեք քրիստոնյաներին ինչ տեսակի հալածանքների էր ենթարկում Ներոն կայսրը այդ ժամանակ։ Եվ սա գրում է, այն հեղինակը, որը Հեթանոս պատմիչը, հռոմեացի Հեթանոս պատմիչ, որը իր նամակում գրում է այս խոսքերը։ Հաջորդ պատմիչը, որ մեջ վերում է անում իր գործերում պատմության մեջ, պատմիչի անունը կոչվում է Պլինիոս։ Ուզում եմ ընթերցել այս Պլինիոսի գրած նամակը Տրայանոս կայսրին։ Այս նամակներից մեջ բերենք հանրահայտ այն նամակը, որ ուղված է Տրայանոս կայսրին, ուր քրիստոնյաներին ցուցաբերած վերաբերմունքի մասին է խոսում։ Սա գրվել է, երբ Պլինիոսը Բութանիայի կառավարիչն էր։ Սա իր հավաքածուի 10-րդ գրքի 99-րդ համարն է։ Պատմական փաստեր են սրանք։ Սրանք փաստաթղթեր են, որ օրն այսօր պատմությունը չի հերքում։ Եվ սա այն մարդիկ են գրել, որոնք անհավատ են, որոնք Հեթանոս են, եւ իրանց գործերի մեջ մեջբերումներ են անում այս իրական փաստերը։ Իմ սովորությունը, Տեր Կայսր, ձեզ տեղեկացնել այն բոլոր հարցերը, որոնց մասին տարակուսում եմ։ Ով կարող է ինձ ավելի լավ առաջնորդել, երբ շվարած եմ, կամ ինձ լուսավորել, երբ տգիտության մեջ եմ։ Քրիստոնյաների հետաքննություններին երբեք չեմ մասնակցել։ Այդ պատճառով չգիտեմ, թե սովորաբար պատժված կամ քննադատված ոճիրը ինչ է, կամ թե ինչ թույլատվություն կա։ Այսպիսով քիչ անորոշություն չեմ ունեցել, արդյոք տարիքային տարբերություն կա, կամ թե ամենատկար հանցավորների հետ էլ ամենազորավորների պես պետք է վարվել, զղջացողներին ներում կշնորվի, կամ քրիստոնեությունից հրաժարվողներ եղել են, որևէ բան շահել են, թե ուղղակի այդ անունը կրողները առանց այլևայլության պատժվում են։ Իսկ ես ահա թե ինչ ընթացք եմ բռնել իմ առջև իբրև քրիստոնյա անբաստանվածների հանդեպ։ Ես նրանց հարցնում եմ, թե քրիստոնյա են, եւ եթե խոստովանում են, նրանց երկրորդ կամ երրորդ անգամ եմ հարցնում պատժի սպառնալիքներով։ Եթե նրանք համառում են խոստովանելիս, հրամայում եմ նրանց սպանել, որովհետեւ չեմ տարակուսում իրենց խոստովանությունը ինչ էլ լինի, ամեն դեպքում համառությունը եւ անընկճելի կամակորությունը պատժի արժանի են։ Լտեսեք, սպառնալիքի ներքո չեն ուրանում Հիսուսին այս մարդիկ։ Նույն հիմարությունն անող շատերն էլ կան, բայց քանի որ նրանք հռոմեացիներ են, Հռոմ ուղարկելու համար առանձնացրեցին նրանց։ Որոշ ժամանակ անց, ինչպես հաճախ պատահում է այն պարզ իրողությունը, թե երբ հանցանքը պատժվում է, որոշ դեպքեր են տեղի ունենում։ Այդպես էլ եղավ։ Անստորագիր մի գրություն մեզ հասավ, ուր շատերի անունները կային, ովքեր ոչ քրիստոնյա են, ոչ էլ եղել են։ Հարմար դատեցի ազատ արձակել, որովհետև նրանք իմ հրամանի վրա աղոտք կրկնեցին,
աստվածներին ուղված եւ խնկով եւ գինիով մաղթանքներ արեցին ձեր արձանին, որ այս նպատակով աստվածների արձանի հետ դատարան էի բերել տվել եւ միաժամանակ անիծեցին Քրիստոսին։ Ուրեմն այդ կայսրի արձանն էլ ա բերել տվել եւ ասել ա դե խումբ ծխեք, պաշտեք, եթե պաշտել են այդ արձանին, լավ բաներ են ասել ու Քրիստոսին անիծել են, ձեր չեն տվել։ Ասում են թե իրապես քրիստոնյա եղողները այս բաներից ոչ մեկը հնարավոր չէ անել տալ։ Հենա նայեք, ասում է քրիստոնյաներից ոչ մեկին հնարավոր չէ, որ ասեն, «Ես կուրքին պիտի պաշտես»։ Շատերն էլ, որոնց անունները տրված էին տեղեկատուների կողմից, ասում են թե իրենք քրիստոնյա են, բայց հետո ուրացան, բացատրելով թե եղել են, բայց հետո թողել։ Ոմանք 3, ոմանք շատ եւ ոմանք մինչեւ 20 տարի առաջ։ Սրանք բոլորն էլ ոչ միայն ձեր եւ աստվածների արձանների երկրպագություն արեցին, այլ անեծք կարդացին Քրիստոսին։ Պնդեցին թե նրանց սովորությունն էր որոշակի օրեր արևածագից առաջ հավաքվել եւ կարգով գովերքել Քրիստոսին իբրև Աստծո, եւ թե իրենք իրենց երդումով կապում էին ոչ թե ոճրի, այլ գողություն, ավազակություն կամ շնություն չանելու խոստումնազանց չլինելու, եւ իրենց հանձնարարված է, երբ հարցնեն իրենց հավատալիքը չուրանա։ Ուրեմն տեսեք, կուրք չեն պաշտել, ասում ա վկայում ա այս անաստված պատմիչը, Էթանոս պատմիչը, ասում ա սրանք սովորություն ունեին արևածագից առաջ միշտ հավաքվելու, Քրիստոսին օրհնելու իբրև Աստված, եւ իրար մեջ ասում ա ոնց որ երթում էին անում, ուխտ էին անում, որ պղծություն չանեն, ավազակություն չանեն, մի խոսքով մեղքը ատեն։ Այս կատարելուց հետո նրանց սովորությունն էր բաժանվել ու նորից միանալ կերակուր ուտելու համար, բայց սովորական ու անվնաս կերակուր։ Եվ սա իսկ դադարել էին անել իմ հրամանագրից հետո, որով ձեր հրամանի համեմատ արգելել էի ակումբների գոյությունը։ Այս մասին ավելի կարևոր նկատեցի սպասավոր կոչվող երկու սպասուհիների չարչարելով ստուգել։ Ուրեմն քրիստոնյա կանանց վերցնում չարչարում է, որ տեսնի ես ովքեր են։ Թե այդ տեղեկությունները որքան էր ճշմարիտ, բայց չար ու հանդուգն ավելորդապաշտությունից բացի բան չգտա։ Այս պատճառով խնդիրը հետաձգեցի եւ փութացի ձեզանից խորհուրդ հարցնել։ Ինձ համար խնդիրը խորհրդակցության արժանի է տվում, մասնավորապես վտանգվածների քանակի պատճառով, որովհետև երկսեր եւ ամեն տարիքի եւ դասակարգի մարդկանցից շատերն էին ներկա ու ապագա վտանգների ենթարկվում։ Ուրեմն տեսեք, այդ ժամանակ եւ հավատացյալ երեխեք կային, կանայք, տղամարդիկ, տարբեր սեռի մարդիկ հետեւում էին Քրիստոսին։ Այդ ավելորդապաշտության վարակը թափանցել էր ոչ միայն խաղակների, այլ նաև գյուղերի եւ գյուղակների մեջ, եւ կարծես նրանց անկարելի է կասեցնել ու շտկել։ Հələ նայեք, ինչ հսկա թափը հավաքել այդ ժամանակ քրիստոնեությունը, որ ոչ միայն խաղակներում, ասում ամենտեղ տարածվում էր եւ անկարելի էր կարծես թե։ Տեսեք, ինչ ձև են ապրել քրիստոնյաները, անձերը դրած ինչ ձև են Քրիստոսի վկաները եղել, սիրելիներ։ Ինչևէ, բավականին որոշակի է, որ մարդիկ սկսում էին հաճախել գրեթե ամայացած մեհյանները։ Հիմա ասում ա, որ այդքանով հանդերձ ստիպելով, մարդկանց հավատքից գցելով նորից ինչ են արել, մեհյանները բացել։ Ասում է, ինչևէ, բավականին որոշակի է, որ մարդիկ սկսում են հաճախել գրեթե ամայացած մեհյանները, ուրեմն այնքան շատ է քրիստոնեությունը այդ ժամանակ հուրը ոնց է տարածվել, որ այդ մեհյանները փակվել են, մարդ չի եղել գնացող։ Ուրեմն երկար ժամանակ դադարած կրոնական արարողությունները վերահաստատվում են եւ զոհերի միսը սպառում է գտնում, քանի որ մինչ այդ գնորդները շատ սակավացել էին։ Սրանից կարելի է ենթադրել, թե մարդկանց մեծ բազմություն կարելի է վերաշահել զղջման առիթ տալով։ Ուրեմն ասել են, կամ ուրանում ես, կամ քեզ սպանում ենք, մարդիկ տեսեք ինչ ձև են
պայքարել։ Այս գրությունը կառավարչի կողմից իր կայսրին ուղված հրահանգ խնդրելու նամակ է։ Գրվել է Պոնտացի Պիլատոսի Հրեաստանի փոխանորդ կարգվելուց 80 տարի չանցած։ Այստեղ մեջբերում ենք նաև վերոբրյալ նամակի Տրանյանոս կայսեր կողմից տրված պատասխանի մի մասը։ Նա քրիստոնյաների հանդեպ ցուցաբերվող վերաբերմունքի մասին ասել է։ Ուրեմն, երբ որ այդ նամակ էր գրել իրան, այդ կայսրին, կայսրն էլ հետ նամակով պատասխանում է, թե ոնց վարվեն քրիստոնյաների հետ։ Պետք չէ հետապնդել նրանց, բայց եթե ամբաստանվեն և հանցավոր գտնվեն, պետք է պատժեն։ Միևնույն ժամանակ, եթե քրիստոնեությունը ուրանան և գործով էլ նույնը հաստատեն, մեր աստվածները պաշտելով, զղջումը ներման պիտի արժանանա, որքան էլ կասկածելի լինի նրանց անցյալի վարքն ու բարքը։ Եվ հեղինակ ավելացնում է. Սա շարունակեց լինել եկեղեցին հալածող բոլոր կայսրների վերաբերմունքը։ Ինչքան կայսր եք, այնպես հրամանը ասա, իրանց սենց արեք, հենց կտենաք լավ չի, սպանեք, ով կուրանա, ասում է, ազատ թողեք։ Ամեն ոք իր կյանքը փրկելու ազատություն ուներ, զղջալու և հետ վերադառնալու պայմանով։ Ուրեմն, ինչու այսքան երկար ընթերցեցինք այս փաստաթուղթը, սիրելիներ, որպեսզի մենք հասկանանք, որ ինչքան մենք հիմա ապրում ենք այս հասարակության մեջ, մտածում ենք, ինչ է քրիստոնեությունը։ Բայց երբ որ հետ ենք նայում, երբ որ պատմական փաստերն ենք նայում, տեսնում ենք, որ ամեն ժամանակ իրա դժվարությունները կան, բայց այս ժամանակվա քրիստոնյաները իրանց անձերը դրած Քրիստոսի համար կարողացել են այս տեսակ վկայություն թողնել անաստված պատմիչների և անաստված մարդկանց ու կայսրների առջև։ Հլը մտովի պատկերացրեք, ինչ կյանք են ապրել այս մարդիկ, որ իրանց կյանքը ազդեցիկ է եղել, ինչքան ուզել են վերացնել, այնքան ասումա տարածվում էր այս բանը։ Աստծո խոսքից, երբ որ Պողոս Առաքյալը Տիմոթեոսի ուղերձի մեջ հետաքրքիր բան է ասում, թե եթե մեկը ձգտում է առաջնորդ լինելու և այլն, այստեղ տարբեր չափանիշներ ասում, տարբեր կետեր ասում, և 7-րդ տան մեջ, առաջի Տիմոթեոս 3-րդ գլուխ 7-րդ տան մեջ հետաքրքիր մի կետ է ասում. Այլ նա պետք է նաև դրսիններից բարի վկայություն ունենա, որպեսզի չլինի, թե ընկնի նախատինքի տակ և սատանայի որոգայթի մեջ։ Սիրելի քույրեր, եղբայրներ, այսօրվա այս կարճ խոսքը սրա մասինը, այսօր մենք ինչ վկայություն ունենք կամ ինչ վկայություն ենք թողնում մեր անհավատ շրջապատի մեջ։ 2016 թվական, ամեն մեկս մի տան մեջ, մի տարածքի մեջ, մի միջավայրի մեջ, ամեն մեկիս Աստված տարբեր տեղեր է դրել։ Այսօր մեզ նայելով այսօրվա աշխարը Հիսուսի մասին, Հիսուսի խոսքի մասին կարծիք կազմում։ Իմ ու ձեր ապրած կյանքով աշխարը կշռադատում քրիստոնեությունը ընդունի, թե մերժի, Հիսուսին հավատա, թե ուրանա։ Մեր ապրած կյանքը որպես կենթանի թղթեր, ոնց որ առաքյալն է ասում, մենք այս աշխարի մեջ ենք։ Օրերից մի օր մենք դարձի ենք եկել, սիրելիներ, Աստված մեզ կանչել է, բայց այդ կանչելուց հետո Աստված մեզ մի անգամից երկինք չի տեղափոխել, թողել է, որ մենք մնանք այս երկրի մեջ, և ինչպես իր խոսքն է ասում, դուք եք այս աշխարի մեջ ճշմարիտ աղը և ճշմարիտ լույսը։ Այսօր ես և դուք ինչ վկայություն ունենք մեր ընտանիքների մեջ։ Շատերիս ընտանիքներում, սիրելիներ, անաստված մարդիկ կան դեռ, և մեր ամեն խոսքը, մեր ապրած կյանքը, մեր վերուդիրը, մեր արտաքինը, ամեն ինչը այդ մարդկանց հետաքրքիրա, մենք ոնց ենք իրանց հետ վարվում, ինչպես եմ ես ապրում քրիստոնեությունը այդ մարդկանց աչքի առջև, որ կարողանամ լույս լինեմ այդ մարդկանց, փոխեմ, առաջնորդեմ դեպի Աստծո։ Ես որ նորադարձ էի, այդպես աղոտների էի գալիս, եկեղեցի էի գնում, ու իմ սենյակում մի անկյուն ունեի, գրքեր էր դրած հոգևոր, տարբեր գրքեր էր դրված, աղոտքից եկա տուն, տեսնեմ հայրս մի հատ գիրք ա վերցրել, որ
բացատրում էր ինչ որ Աստվածաշնչի ինչ որ հատվածներ։ Տեսա ձերքի այդ գիրքը բացել է կարդումա, մեկ է մոտեցա ու հայրիկ ջան, ասի ես գրքից հələ մի սկսի, դու հələ Աստվածաշունչը վերցրա կարդա։ Այդ ու այդ եղավ, որ իմ հայրը վերցրեց իր ձերքի այդ գիրքը, թողեց այդ ժամանակ ու բանչարեց։ Շատ նեղվեցի, եկա մեր ավակ եղբայրներին ասացի, Սենց դեպք եղավ, ճիշտ ասած շատ նեղվեցի, հայրս ուրիշ բան էր անում, ասի տենց պետք չի սկսել, պետք է սենց անել, ոնց որ հիշում եք, մեր քույրը չէ՞ վկայեց հետաքրքիր, որ ամեն մեկս տարբեր գործիքներ ենք, և ես մեր եղբայրը ասեց, շատ վատ բան ես արել, ասեց, ինչ իմանաս, Աստված այդ մարդու հետ միգուցե այդ գրքով պիտի խոսար, դու ինչի ես քոնը ստիպում, քոնը ասում, ինչի ես քոնը թելադրում։ Ու ես այդ պահից հասկացա, որ ինչքան կարևոր է, որ մենք զգուշավոր լինենք մեր կողքինների հետ, ինչ վկայություն ենք թողնում մեր բիրտ վերաբերմունքով, մեր կոշտ ու կոպիտ քայլերով, երբեմն մեր կողքիններին կարող ենք վանել սիրը լինել։ Ընտանիքիդ մեջ անդամներ կան, որ արդեն ինքը չի ուզում, որ դու իրան ասես, չի ուզում, որ դու խոսաս, այդ մարդը խոսքերից հոգնել է, այդ մարդը կյանք ա ուզում տեսնի, գործնական կյանք ա ուզում տեսնի, դու հա աղոթի, ինչ գիտես արա, բայց քո ապրած կյանքը ճիշտ դիրքում չի այդ մարդկանց աչքի առջև։ Հիմա կասեք, մենք շատ ճիշտ ենք ապրում, իրանք են անաստված, հեթանոս, միշտ այսպես է, չէ՞, որպես քրիստոնյաներ մեզ հեշտ է մեղքը գցել իրանց վրա, ասենք իրանք անաստված են, հեթանոս են, իրանք ցածր խավ են, այդքան չեն հասկանում, բայց այդպես չի սիրել լինել։ Մենք պետք է այդ մարդկանց ուրիշ աչքերով նայենք, Քրիստոսի աչքերով նայենք, պատկերացրեք Աստված մեզ էլ այդպես վարվեր, ասեր, «Այս ով այս Լևոնը, որ սրաներ կանչեմ, փրկեմ, հլը սրա տեսքը, սրա մտածելակերպը, սրա խոսելաձևը», բայց Աստված եկել էր հենց այդ մեղավորի համար։ Ինչքան կարևոր է, որ մենք ուշադիր լինենք մեր ընտանիքների մեջ, ինչ վկայություն ենք թողնում, անաստված մարդիկ ինչ են ասում մեր մասին։ Միտեղ դասավանդում է մի աղջիկ մոտեցավ, ասեց, «Իմ շրջապատում հենց գնում եմ աշխատանքի, ինձ փիս բաներ են ասում, անուն են դրել, որ իբր ես մանեկող եմ, ինչ անեմ»։ Ես չգիտեի ինչ պատասխանել այդ աղջկան, ես աղոտ քարեց, ասի, «Տեր Աստված, ինչ ասեմ այս մարդուն»։ Եվ հետաքրքիր, Աստված այդ տիրոջ խոսքը հիշացրեց, ես իրան ասեցի, «Եթե դու այդ մարդը չես, դու այնպես ապրի, ինչ էլ քո մասին ասեն, կողքից նարգները կտեսնեն, որ դու այդ մարդը չես, իրանց ասասները զրպարտանք կլինի, իրանց ասասները փուչ կլինի, եթե դու այդ մարդը չես, դու Աստծո առաջ մաքուր ապրի»։ Այո, սիրելի քույրեր, եղբայրներ, շատ դեպքեր ա լինում, որ անաստված մարդիկ, այո, լույսը տեսնելուց ասում ա, մարդիկ խավարը սիրեցին, դրա համար չեկան լույսին, երբեմն ձեր արածից, ձեր խոսքից, ձեր վարքից հանդիմանություն են կրում իրանք, և սա չի տանում նրան, որ իրանք խոնարվեն, իրանք ուզում են ձեզ կպնեն, ուզում են ձեզ գցեն, ուզում են ձեզ փնովեն, սա պարզ է, բայց ես սրա մասին չեմ խոսում։ Ես խոսում եմ, ինչպես ենք մենք ամեն մարդու հետ վարվում, որ այդ մարդուն ինչ վկայություն ենք թողնում։ Հաջորդ տեղը մեր աշխատանքի միջավայրն է, ինչ են ասում ձեր աշխատակից ընկերները ձեր մասին, արդյոք գիտեն, որ դու քրիստոնյա եք, արդյոք իրանք տեսնում են, որ դուք իբրև քրիստոնյա եք ապրում իրանց մեջ, ինչ են ասում ձեր կողքի հարևանները ձեր մասին, ամեն օր ձեր տնից ձայներ ա դուրս գալի տարօրինակ, ամեն օր ձեր մրտմրտնոցներն են լսում, մեր մրտմրտնոցներն են լսում, ամեն օր տեսնում են մեր մռայլ վիճակը, տեսնում են մեր կոշտ ու կոպիտ վերաբերմունքը տարբեր հարևանների հետ, հա, ինչ են տեսնում։ Մենք եթե Քրիստոսի անունն ենք մեր վրա վերցրել, մենք իրավունք չունենք, ոնց գիտենք ապրենք։ Պողոս առաքյալը ասում է, «Ամեն բան ինձ, ամեն բան ես կարող եմ, բայց ոչ ամեն ինչ է իմ համար օգտակար, ամեն բան օրինավոր է, բայց ոչ ամեն ինչն է իմ համար օգտակար»։ Մենք այսօր Հիսուսի անունը մեր վրա վերցնելով, մենք տարբեր տեղեր մտնում ենք, տարբեր միջավայրի մեջ շփվում ենք, բայց շատ կարևոր է այդ իրավիճակների մեջ, ես ինչպես եմ ապրում, ինչպես եմ կարողանում Քրիստոսի լույսը արտացոլել այդ մարդկանց աչքի առջև։ Ավետարանը ասում է, ամեն մարդու այդ խաղաղություն ունեցեք,
Ինչքան հնարավոր է ամենքի հետ չի ասում ընդե անհավատա հավատացյալ ասում է ամենքի հետ խաղաղություն ունեցեք եթե մենք այս սկզբունքը հիշենք եւ իրոք կարողանանք ասում լսելով ամենքի հետ ինչքան հնարավոր է խաղաղություն ունենալ մարդիկ կան անբարիշներ են մարդիկ կան ձեզ մեղքի են դրդում հեռու մնացեք այդ մարդկանցից ասում է չար ընկերակցությունը բարի վարքը ապականում է մի կանգնի այդ մարդկանց կողքը Մի գնա այդ չար ճամփաներով։ Մի խոսա իրանց նման, որ չնմանվես իրանց։ Ինչպես ենք մենք ապրում, սիրելիներ։ Ինչ են ասում մարդիկ մեր մասին։ Կողքի մարդիկ, ինչ են ասում ձեր մասին։ Չգիտեմ, ձեր հետ եղել է այդպիսի բաներ թե չէ, բայց շատ ա եղել ինձ հետ ու միշտ էլ լինելու է, որ կողքի շշուկներ են ձեզ գալիս հասնում։ Թե ինչ են մարդիկ մտածում, այս մարդը քո այս ասածից, քո նայվածքից, քո խոսքից, քո այդ վերաբերմունքից ինչ հասկացավ, ինչ վիճակի մեջ է հիմա։ Ուրեմն, այս պահքի օրերը, որ մենք մեր անձերն ենք քննում, սիրելիներ, այս պահքի օրերի մեջ, որ մենք ձգտում ենք Աստծոն հաճեսնենք, ձգտում ենք աղոթքի կյանք ապրենք, աղոթքի կյանքի մեջ, Այս տեսանկյունը ես ուզում եմ, որ հստակ լինի իմ ու ձեր միջև սիրելիներ։ Արդյոք մենք ունենք բարի վկայություն։ Ինչ են ասում մարդիկ մեր մասին, ինչ են ասում մարդիկ, մենք ունենք այդ վկայությունը թե ոչ։ Ինչ որ պատահական մարդ քո մասին իմանալով ինքը ասում է, որ այո, այս մարդը ինչ որ տարբերվում է իր միջավայրի մյուս մարդկանցից։ Ինքը ավելի ուրիշ ձև է։ Այս մարդը իր վերաբերմունքը, իր ապրելակերպը շատ խիստ է տարբերվում մյուսներից։ Եվ քրիստոնեության կարևոր առանցքը սա է։ Հիսուսը գալով մեր մեջ մեզ օգնում է, որ մենք լինենք լավ ընտանիքի հայր, լավ քաղաքացի, օրինակելի աշխատող, օրինակելի ընկեր, անձնազոհ ընկեր, լավ մայր, լավ երեխա, լավ զավակ, ամենալավ բաները։ Աստված ուզում է, որ այս կյանքի մեջ ինքը մեզ թողել է, մենք կարողանանք այս տեսանկյունը ունենանք, սիրելիներ, զգուշավոր քայլենք։ Մեր անհավատ ընկերները մեզ նայելով տարբեր բաներ են տեսնում։ Եվ հավատացեք, երբ որ հենց մենք մի փոքր շեղվում ենք, այդ մարդի գալի ասում են, բա դու հավատացել ես, իրավունք չունես այս բանը անես։ Իրանք շատ լավ մեր աչքի դեմը դնում են այդ բաները։ Որ մենք այս բանը սխալ արեցինք, այս բանը պետքա չանենք, իրանք էլ գիտեն, իրանք էլ տեսնում են։ Եվ շատ հաճախ մեր կողքի անհավատ ընկերներ ուզում են, որ մենք էլ իրանց նման դառնան, որ իրանց խիղճը հանգստան, ասեն, ըհը, այս մեկն էլ մեր նման դարձավ, ինչ լավ է, որ չհանդիմանվե։ Մի ծանոթ ընկեր ունեի, Երևան քաղաքի այդպես ծայրամասային ինչ-որ թաղամասում շատ ուժեղ հեղինակություն էր։ Սրանգերները այս տողուց վախենում են, սարսափում են, շատ այդպես դաժան բաներ ուներ։ Օրերից մի օր այս երիտասարդը քրիստոնյա է դառնում։ Եվ հետո սրանգերները, որի ես ճանաչում եմ մեկին, մոտեցավից ասեց, այս տղան ժամանակին ահու սարսափ էր, հիմա հավատացյալ է դառել, խելոքացել է, ոչ մեկին չի ծեծում, չի նեղացնում։ Ասի ինչ ասեմ այս մարդուն, ասի ախպեր ջան, մինչև այդ, որ այսի գելու գազան էր, բողոքում էր, հիմա է խելոք տղա է դարը, հիմա խես դժգով, աշխարը տենց է, երբ որ դու ընգաշ չես, ուզում անգնես, հենց ընգնում ես, սկսում ած աղրել կես, սկսում ած տրորել կես, աշխարը տալիսը, աշխարն էր վերցնումը, բայց Քրիստոսը մեզ կանչել է, որ մենք իրա նման լինենք, նմանվենք Հիսուսին, Ուրեմն Տերը ուզում է սիրելիներ, որ ոչ միայն եկեղեցու մեջ, ոչ միայն մեր քուր եղբայրների հետ պարկեշտ վարվենք, ոչ միայն իրար երբ որ տեսնենք ժպտանք, ոչ միայն իրարից չբամբասենք եւ այլն, այլ աշխարհիկների հանդեպ էլ մենք կարողանանք ճիշտ դիրք, ճիշտ կեցված ունենալ, սիրելիներ։ Մեր ամեն ինչ ասում է ձեր խոսքերը աղով համովցած լինեն, հա՞։ Մեր վարքը կարողանանք ճիշտ պահել այդ մարդկանց առջև։ Իմ աղջիկները, երբ որ դպրոցում սովորում են, գալիս են, տարեվերջը գալիս, բերում են հայրի գնահատականներս, բարձր լավա, ասում եմ շատ լավա, բայց հենա բերեք ինձ ուրիշ բան այդ արքին, ընդեղ տեղ կա գրված է վարքը,
Ասում եմ, այստեղ որ գրած է վարքը, լավ, գերազանց, վատ, այդ է կարևոր։ Դու աշխարհի խելք ունեցի, բայց շատ վատ վարք ունես։ Դասընկերներդ քեզանից դժգոհում են, չեն ուզում հետդ ընկերություն անեն, դու ուրիշներին վշտացնում ես, քանի կոպեկ արժի քո գրագիտությունը։ Ինչքան ընտանիքներ քայքայվում են, հարցներ են գնում այդ ընտանիքներ, բարձրագույն ավարտ, իբր դեմքեր են, այտենց գնում են մի ամսից, երկու ամսից այդ ընտանիքը, այո, բարձրագույն ավարտ լինելով պայթասնում են։ Վարքագիս չկա, վերաբերմունք չկա, մեծի հանդեպ հարգանք չկա, փոքրի հանդեպ ուշադրություն չկա։ Ու այս բաները ինչ անում, քայքայում են սիրելիներ։ Երբեմն մեզ ազատ են թողնում, մենք ինչ գիտես անում ենք, ստեղել է երևում, մենք ինչ հոգեով ենք շարժվում։ Ուրախություն կլինի, տխրություն կլինի, Աստծո հոգեով պետք է շարժվենք։ Այս շատ մարդիկ քեզ ազատություն կտան վաղը, բայց դու քեզ զսպի, դու քեզ պահի քո չափսերի մեջ, քո դիրքերի մեջ։ Շատ մարդիկ էլ քեզ կնեղեն, որ դու այդ դիրքերից դուրս գաս, քո սկզբունքները ոտնահարես։ Տեսակ առաջի քրիստոնյաները ինչ անում էին, մարդիկ չէին հրաժարվում, նույնը այսօր մեզ են անելու, և մենք պետք է պատրաստ լինենք, այդպես անձնազով լինենք, բայց Քրիստոսին չուրանանք, բայց Քրիստոսի սկզբունքները, պատվիրանները չոտնահարենք, սիրելիներ։ Ուրեմն Տերը թող օրհնի մեզ, զորացնի մեզ, որ այս վկայությունները, ինչը մենք լսում ենք, սիրելիներ, մեզ զորացնեն, որ մենք իմանանք, այո, այս Քրիստոսը պատմական, իրոք դեպք է տեղի ունեցել, իրականություն, տարիներ հետ գնանք, իրոք Հիսուս Քրիստոսը ապրել է երկրի վրա, ծնվել է, և ես ոչ թե օդի մեջի սովորական բաների պետք է հավատամ, մտածածին բաներին, ոչ, սիրելիներ, կոնկրետ պատմական դեպք է տեղի ունեցել, Աստված մարմնով հայտնվել է, Հիսուս Քրիստոս անունով, և երբ որ ես հավատում եմ, հետ եմ գնում տարիներով, հավատում եմ այդ անձնավորության, ով որ եկել ծնվել է իմ համար, իմ մեղքերի համար խաչվել է, իմ ու ձեր հավատը կենթանի է դառնում, եթե ես այդ հավատքով եմ քայլում։ Այդ քրիստոնյաները առաջի դարի այդպես էին, Հիսուսի հարությունից, համբարձումից հետո այդ կենթանի հավատով էին ապրում, որ ասում են, ոչ մահը, ոչ մի բան, ինչը պետք է բաժանի մեզ Քրիստոսի սիրուց։ Այսօր Սատանան ուրիշ ձև է անում, չի դնում մեզ դեմ տալիս պատին, հլևոր ասի, արիստե Հիսուսին ուրացի, սպանի մեզ։ Ինչ է անում, ինքը գործի է դրա իր մյուս զենքերը հլևոր, խաբեությունները, գայթակղությունները, անհոգ ապրի, անհոգ ապրի, ամեն ինչ լավ է, ինչ գիտես արա, ազատ է թողել, որ մենք մեր չափերից դուրս գանք, մենք մեզ կորցնենք, բայց եկեք մնանք Աստծո խոսքի մեջ, եկեք Քրիստոսի խոսքը ամեն ժամանակներում նույնը ասում է, Տերը նույնը երեկ, այսօր և հավիթյան, մենք ամուր բռնենք այդ խոսքը, սիրելիներ, չթողնենք այդ ճանապարհը, հասկանանք թե ում ենք հավատացել և ինչ գնով պետք է պահենք։ Եթե Աստված կյանք է դրել, որ ինձ ու քեզ փրկի, այսօր մենք էլ հոժարությամբ մեր կյանքը դնենք։ Աստված ազատ կամք է տվել, ցանկացած պահի կարանք թողենք, հրաժարվենք Հիսուսից, բայց վերջը շատ վատ է լինելու։ Բայց Տերը թող օրհնի մեզ, զորացնի մեզ, որ երբեք մեր տիրոջը չուրանանք, չլքենք ոչ մի դեպքում, ինձանից ու ձեզանից սկսած, սիրելիներ։ Տիրոջ սերը, շնորհն ու ողորմությունը թող մեր բոլորի հետ լինի։ Ամեն։